Մատաղիսի ձկնաբուծարանի պաշտոնական բացումն է։ Ծրագիրը կենքի է կոչվել Վարդան Սերմակեսի ներդրումներով։ Ձկնաբուծությամբ հավիրված մասնագետներն են զբաղվում։ 3 տարի հետո միս, 5 տարի հետո սև խավիար են արտահանելու։ Ամենն առաջին մերին ուղղությունը ցուգերու արդարացումն է։ Այսօր այո, խավիարի ցուկ կլա կամ ուրիշ ցուգեր այս մասնակցությունը կուզեն կորզարկացնել Ղարաբաղի մեջ, Արցախի մեջ։ Սև խավիարը Շվեցարահայ գործարարը նախատեսում է միջազգային շուկա արտահանել։ Շահութաբեր գործ է։ Էներգետիկան, որտեղ գործարարը ներդրումներ ունի, նույնպես շահույթ բերողներից է։ Չուրը այսօր ոսկի է, չուրը խավիար է, վստահ է։ 2013-ին Արցախեկը, որի խոշոր բաժնետերերից է Շվեցարահայ գործարարը, ձեռնամուխ է եղել թրղի 3-ի կառուցմանը։ Հեկը չինացի մասնագետներ նորեր առաջ են փորձարկել։ Իրականացվող ծրագրերին գործարարը հետևում է Արցախի վարչապետի հետ։ Թրղի 3 փոքր հեկը միացնելով ցանցին մենք ավարտել ենք մշակված 2008 թվականի նախագիծը 5 հեկ կառուցելու համար, 3-ը թրղի գետի վրա, 2-ը Թարթար գետի վրա Մադաղիս գյուղում։ Սանով մենք հիմա ունենք Սարսանք հեկի հետ միասին արդեն 6 աշխատող հեկ։ Ընկերությունն այս տարի նախատեսել է 172 միլիոն կիլովատժամ էլեկտրաէներգիայի արտադրություն։ Էներգետիկ անկախությունը նաև 200 աշխատատեղ է ապահովում։ Բաժնետերերի որոշմամբ ևս 1 հեկ է կառուցվելու, որը գտնվում է թրղի ջրունդունիչում։ Իրան գետերի հոսքերը ելքերը կապահովի 2 գետը, միջնակետ եւ ավազակետ։ 1 տարի առաջ Թալիշի դաշտերը սկսեցին մշակել ժամանակակից տեխնոլոգիաներով, երկրորդ տարին բերքն ավելի առատ է։ Այս տարի մենք սպասում ենք բարձր բերք։ Ունենք ուրեմն եգիպտացորենի 200 հեկտարից ավել, արևածաղկի մոտ 100 հեկտար, կտավատի բերքը արդեն, ինչպես տեսակ, արդեն սկսել ենք բերքավակը, եւ սոյայի 40 հեկտար։ Գյուղատնտեսություն, ձկնաբուծություն, էներգետիկա, ներդրումների դաշտը լայն է, հողն էլ պարարտ։ Մարինե Մկրչյան, Արտավազ Գրիգորյան, Էպիկենտրոն, Արցախ։